Օրերս ոստիկանությանը Երևանու բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ երկու երիտասարդներ գողություն են անում։ Ճշտվեց ինքնությունը եւ նրանք գողություններ կատարելու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության Երևանու բաժին։ Պարզվեց, որ նրանք ապրիլի 24-ին ժամը 2-ի սահմաններում մտել են Տիտոգրադյան փողոցի գարեջրատներից մեկն ու գողություն արել։ Բացի այդ, նրանք հոստովանեցին նաեւ, որ նույն գարեջրատներից գողություն են արել ապրիլի 26-ին ու պատճառել զգալի չափի նյութական վնաս։ Ապրիլի 25-ին կրկին նույն փողոցի խանութներից մեկից գողացել են տարբեր իրեր։ Ապրիլի 29-ին փորձել են գողություն անել Ավանեսովի փողոցի հացի փռից, սակայն չեն կարողացել բացել դուռն ու հեռացել են։ Օրեր անց մայիսի 4-ին ժամը 2-ի սահմաններում կրկին մտել են նույն հացի փռն ու գողացել տարբեր իրեր։ Մայիսի 6-ին ցանկացել են գողություն անել Խաղաղդոնի փողոցի հացի փռերից մեկից, սակայն չկարողանալով դուռը բացել հեռացել են։ Ձեռարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Կասկածյալների նկատմամբ, որպես խափանման միջոց է ընտրվել, ստորագրությունը չհեռանալու մասին քննությունը շարունակվում է։